Երեկ բացվեց թվով երկրորդ նախագիծը, որը մենք անում ենք Կեռոն զարգացման հիմնադրամի հետ։ Այս անգամ նաև միացել էր իրենց Armrock ներդրումային ընկերությունը։ Խաղահրապարակը բացվել է խաչքարերի պուրակում, եթե մարդիկ չեն իրականում ավելի հասկանում, որ հատվածն է, դա Հանրապետության մետրոյի հարևանությամբ է։ Խաղահրապարակը ամբողջությամբ պատված է էպիդեմ տեսակի ռետինե հատակով, ինքը ունի շատ մեծ յուրահատկություն, աշխարհում ամենամեծ գորգն է հայկական նախշազարդերով եւ ընդհանուր առմամբ գորգով պատված խաղահրապարակ, նաև այստեղ բերվել է այս վիշապաքարը, որը ինքը տենց արտեֆակտ է հանդիսանում։ Խաղահրապարակը ներառական է, խաղահրապարակը կարող են խաղահրապարակից կարող են օգտվել 0-ից մինչև 12 տարեկան երեխաները եւ ամենակարևորը խաղահրապարակը անվճար է եւ սա երկրորդ մեծ նախագիծն է հանրային խաղահրապարակների կառուցմամբ։ Մեզ մնաց երրորդը, որը լինելու է Միսակ Մանուշյանի պուրակում։ Շնորհակալ եմ, պարոն Պետոյան։ Եվ հազար ներողություն։ Մի հատ մեծ շնորհակալություն Երգաղլույսին եւ պարոն Մուրադյանին այս ծրագրում շատ մեծ ներդրում ունենալու, որովհետեւ թե տեղ պայմանը կար, թե նաև իրանց լուսատուները, բայց մեր Երգաղլույսի օգնությամբ եւ լուսատուներն են տեղադրվել եւ նաև այստեղ ամբողջ հոսանքի մատակարարումը արվել է մեր կողմից։ Շատ բարի։ Լավ, չմոռացա։ Շնորհակալ եմ։ Իրականում շատ լավ առիթ է նաև խոսելու մեր մասնավոր գործընկերների մասին, ովքեր որ սոցիալական պատասխանատվության այդ զգացումը ունեն իրենց մեջ, եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել եւ Կեռոն հիմնադրամին, եւ Armbrock-ին, եւ բոլոր մեր այն գործընկերներին, ովքեր որ հասկանում են, որ այս քաղաքում բիզնես իրականացնելը, մասնավորապես խոշոր բիզնես իրականացնելը նաև իր հետ բերում է որոշակի սոցիալական պատասխանատվություն։ Եվ անկեղծ ասած, այստեղ մենք ունենք մի քանի հիմնական գործընկերներ, ովքեր որ մեզ հետ են պարբերաբար, եւ ունենք մի հոծ բազմություն, ովքեր որ լուռ են, ովքեր որ մոտավորապես, անկեղծ կլինեմ, շատ խոշոր բիզնեսների մասին է խոսքը, ովքեր որ անկեղծ ասած իմ համար որևէ մի կրպակից չեն տարբերվում իրենց վարքագծով։ Ես ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել մեր բոլոր գործընկերներին, ովքեր որ այս սոցիալական պատասխանատվության հատվածը հասկանում են։